մարդ եւ բնություն, տղամարդ եւ կին, կին եւ հասարակություն։ Սրանք այն թեմաներից են, որոնցից անվերջ ոգեշնչվում են արվեստագետները։ Հոկտեմբերի 9-ին ժամանակակից արվեստի թանգարանում նկարչուհի Եվա Հարութը ներկայացրեց իրեն հուզող խնդիրը եւ պատմեց դրա հաղթահարման ճանապարհներից մեկի մասին։ Երազանքի իրականացում անվանումով վիդեո պերֆորմանսը նվիրված է կնոջը, որը փորձում է գնալ սեփական ուղով եւ գտնել իր եսը։ Ես փորձել եմ անդրադառնալ այդ թեմային, ցույց տալով, որ կինը կարող է ունենալ ընտանիք, աշխատանք, ընկերներ, բայց դա չի նշանակում, որ պետք է նա իրեն դեմքը կողքի դնի եւ ոչ մի բան չանի իրեն արժեք համակարգը կառուցելու ուղղությամբ։ Եվ իմ կինը, այս պերֆորմանսի կինը, ինքը հենց դա է ցույց տալիս, որ ունի կոնկրետ նպատակ եւ գնում է իրեն դեպի իր նպատակը։ Եվ ինչն է իրեն օգնում, պերֆորմանսի ընթացքում այդ քայլերը քայլ առ քայլ բացահայտում է, որ մեկը այն է, որ նա կարողացել է հրաժարվել իրեն հարմարավետության գոտուց։ Իմ ուսումնասիրությունների ընթացքում ես հասկացել եմ, որ շատ կանանց խանգարող հանգամանքը հենց դա է, որ կարող են նրանք գիտակցաբար ինչ-որ փոփոխություններ ուզում են, բայց իրականում ոչ մի քայլ չեն ձեռնարկում։ Եվ իրականում ստեղծվում է մի հատ փակ ուղի է ստեղծվում, որ ասենք այդ ուղուց ելք չկա։ Պերֆորմանսի ընթացքում մենք օգտագործել ենք շեշտավորում, այսինքն մեկ կատրը մյուսի վրա է գալիս, ինչը խորհրդանշում է, որ եթե կինը պարկած է, այդ պահին չի նշանակում, որ ինքը պարկած է, ինչ-որ այդ ընթացքում իր ինչ-որ մի բան անում է։ Այդ կարող է մի քիչ տարօրինակ հնչի, բայց իրականում թեկուզ պարկած ժամանակ մարդ իրեն քայլերը կարող է արդեն ձեռնարկել։ Եվ այն հասարակության մեջ կնոջ տեղի թեման հետաքրքրել է մոտ 5 տարի առաջ։ Ուսումնասիրության դաշտը սկզբում հարազատ Գյումրին էր, իսկ Գերմանիա տեղափոխվելուց հետո նա հնարավորություն ստացավ ուսումնասիրել նաև եվրոպացի կանանց կենսափորձն ու հայացքները։ Այս տեսագրությունը ևս Գերմանիայում է նկարահանվել։ Եվա Հարութի աշխատանքներին ծանոթ են աշխարի տարբեր երկրներում։ Նրա կտավները մասնակցել են բազմաթիվ բիենալեների, ընդգրկված են թանգարաններում և հավաքածուներում։ Նա հանդես է գալիս նաև իբրև նախագծերի կազմակերպիչ, համադրող, գրում է պատմվածքներ։ Հետաքրքրվածությունը վիդեոյով բացատրում է ինչպես գործնական, ավելի հեշտ է տեղափոխել և ցուցադրել, այնպես էլ էսթետիկ նկատառումներով։ Երազանքի իրականացումը ցուցադրվեց միայն մեկ անգամ, այն ավելի մեծ նախագծի մաս է, որը նախաձեռնել է Եվան։ Մշակութային սահմանների փոխակերպումները, այսպես է կոչվում նախագիծը, որին մասնակցում է 6 կին տարբեր երկրներից, և որը շուտով կցուցադրվի Միացյալ Նահանգներում, Ռուսաստանում, Գերմանիայում և իհարկե Հայաստանում։